կիսապխտած երշիկներն են, բաստուրման, ավանդական սուջուխը։ Natfood ընկերությունը Բիելա և Ֆերմա ապրանքանիշների ավելի քան 50 տեսակ արտադրանքով Armenia Expo 2013-ում է։ Տաղավարն իր դիզայնով ներկայացնում է ընկերության անցած ճանապարհը։ 1998-ից Natfood-ը ներկայացել է մոտ 200 տեսականի մսամթերքով։ Նորույթներով պարբերաբար փորձում ենք հանդես գալ, մշտապես հաշվի առնելով սպառողի պահանջները։ Natfood-ը հոգում է նաև դպրոցականներին առողջ և սննդարար մսամթերքով ապահովելու մասին։ Եփած և կիսապխտած նրբերշիկները կարող են լավագույն նախաճաշը լինել դասամիջոցներին։ Անվտանգ սնունդ, չիպսերի փոխարեն, օրինակ, կարող են համտեսել։ Մեծահասակներին ընկերությունը չի դադարում զարմացնել նորամուծություններով, արդեն արտադրվում է սալորաչրով երշիկներ։ Տաղավարի այցելուների համար առաջարկվող տեսականին միշտ սպասված է։ Ավելի նուրբ համ ունի, մի քիչ տհաճություն չի էլի առաջացնում։ Փափկություն է, համը, հոտը, լավն է։ Natfood-ի գործարանն աշխատում է գերմանա-ավստրիական սարքավորումներով և տեխնոլոգիայով։ Հումքի մթերումից մինչև փաթեթավորում ամբողջ տեսականին անցնում է մանրակրկիտ լաբորատոր փորձաքննություն։ Գործարանի արտադրական հզորությունը օրական 40 տոննա է։ Արտահանման ընդլայնման զուգահեռ կավելանա նաև արտադրությունը։ Արտահանում ենք իրականացնում Վրաստան, Պարսկաստան, Ռուսաստան։ Natfood-ը մսամթերքի շուկայում շուտով հանդես կգա նոր տեսականիով՝ մսի պահածոներ և կիսաֆաբրիկատներ Ֆերմա ապրանքանիշով։ Վահե Դավթյան, Նարեկ Գալստյան, Armnews։